հիմա ինչպես է խնդիրը լուծվելու սահմանադրական դատարանի հետ կապված, պարոն Միրզոյան, ով է նախագահը, հիմա ով է նստելու այնտեղ աշխատասին։ Խոսենք այդ բոլոր հարցերի մասին։ Վահե Գրիգորյանը իր հայտարարությունը դուք համարում եք իրավաչափ։ Այո, իհարկե։ Ինչ է փոխելու այնտեղ սահմանադրական դատարանում։ Ինչ ակնկալիք է։ Դժվար է սպես ոտքի վրա կարողանամ ձևավորվել։ Չէ, չէ, պիտի պայմանավորված ունեմ։ Զգուշ։ Համարում եք թե ոչ, պարոն Միրզոյան։ Խոսեն։ Ոյ, բոլորովին տեղեկություն չեմ, կորել է։ Դե հիմա մարդը բացակայում։ Դի հետ կապված է, նա նշել էր հայտարարություն։ Ի վերջո ՍԴ նախագահ համարում եք դուք Վահե Գրիգորյանին, թե ոչ։ Երեկ նա ամենայնտեղպես հայտարարեց, որ ես կարծում եմ Վահե Գրիգորյանը շատ հիմնավոր կերպով ասաց, որ սահմանադրական դատարանում երկու դատավոր կա, որոնցից մեկը կարծես թե հանրապետությունից բացակայում է, հետևաբար պարտականությունը ինչ որ մեկը պետք է կատարի, թե չէ։ Հրաշտում չի կարելի։ Հո, հո, հո։